Երևանի ավականը բարձրաճայտա խմբակցության անդամները Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեին հաստատեն կոչեն անում վերանայել իրենց գործընկերների Արմեն Մարտիրոսյանի եւ Դավիթ Սարասարյանի կանանավորման հարցը ինչ է տեղի ունենում Տիկին Պողոսյան եւ արդյոք բարգավաճ Հայաստանը եւ բարև Երևան խմբակցությունները կարող են ինչ որ առումով ազդեցություն ունենալ այս գործընթացի վրա, երբ ամենամեծ ավականու խմբակցությունը մինչ այս պահը լուր է։ Գիտեք ինչ, անկախ նրանից, թե բարև Երևան, Երևան ուղղագրող խմբակցությունը կդիմեր թե չէր դիմեր, մենք բոլորս որպես այս երկրի քաղաքացիներ մտահոգ ենք այն բոլոր իրադարձությունները, որ տեղ են ունենում։ Բոլոր այն մարդիկ, որ այսօր կանոնավորված են, մեզնից յուրաքանչյուրը կարող է լինել նրանց տեղում։ Եվ եթե ուզում ես գնահատական տաս, նրան ես պետք է նայես, էլի, ոչ թե իրեն անձի տեսակետից, այլ երևույթի տեսակետից։ Երևույթի առումով ես կարծում եմ, որ ոչ ոք իրավունք չունի այս զարգացումների նկատմամբ որպես քաղաքացի, որպես քաղաքական գործիչ, որպես համայնքային ծառայող, բոլորս պարտավոր ենք մեր ներդրումը բերել երկիր այս իրավիճակից ոչ միայն հանելու, այլև բնականոն հունի մեջ դնելու համար։ Այս տեսակետից առամս 3-ին, երբ ես կարդացի բարև Երևան ուրեմն խմբակցության հայտարարություն, անմիջապես իմ մոտ գուցե չկողնորոշվեի, որ իրանց դիմեի, մեկ իհարկե խմբակցությունով, ինչպես նաև մեր քաղաքական կուսակցություններով իրադարձությունների զարգացումը երակին շատ ուրախadir հետևում ենք, բայց մեկ անգամ եւս ես ուզեցի այսօր արժևորենք, որ ավագանու ինստիտուտի քաղաքացիներ քաղաքական մարմին է, ինչու՞ չէ, որովհետեւ մենք ընտրվել ենք ուսակցության, ուսակցական սկզբունքով, եւ մենք պետք է ունենանք երկում տեղին ասող բոլոր իրադարձությունները քաղաքական գնահատականներ։ Այս առումով ես ինքս պարտք համարեցի որպես ավագանու անդամ արտահայտել իմ դիրքորոշումը։ Եթե նույնիսկ նրանք չդիմեին, իմ վերաբերմունքը միաժեք համընկնում է այն բանի հետ, որ սրանք այն մարդիկ չէին, որոնք հասարակության համար վտանգ են ներկայացնում, կամ որոնք նպաստել են այս երկրի խնդրդրությունների ավելի լարվածությանը։ Ես մոտիկից ճանաչում եմ եւ Դավիթ Սանասարյանին, եւ Արմեն Մարտիրոսյան 13 թվականին միասին ընտրվել են ավագանի։ Մեր խմբակցությունները շատ սերտ համագործակցել են եւ անհատապես գիտեմ յուրաքանչյուրին։ Ես արգում եմ նրանց որպես քաղաքացիական դիրքորոշում ունեցող մարդիկ եւ քաղաքական դիրք, ինչու՞ չէ նաեւ երկրի ճակատագրով մտահոգ մարդիկ, երիտասարդ տղաներ են։ Եթե ոչ նրանք, ապա ով պիտի ավելի ակտիվ լինեին։ Գիտենք, որ այս ծերասող հասարակության մեջ շատ մարդիկ գուցե կուզենային միանալ, գուցե կիսում են նրանց գաղափարները, բայց այդպես ակտիվ քաղաքական առաջին դիրքելու հնարավորություն չունենային, կամ գուցե այլ տեսակի խնդիր է։ Ես ուրախ եմ, որ մենք ունենք այդ տեսակը, որ երկրի համար տագնապալի այս պահին, երկրի համար այս լարված իրավիճակում նրանք երբեք իրենց անձնական հադիտական մոտիվներով չեն առաջնորդվում եւ միշտ այնտեղ են, որտեղ ժողովրդի հոգսն է, ժողովրդի պրոբլեմն է, երկրի ցավն է։ Այս տեսակետից ես օր առաջ, ժամ առաջ միանում եմ եւ որպես ավագանու անդամ եւ որպես կուսակցության անդամ իմ ձայնն եմ միացնում բոլոր նրանց, որոնք պահանջում են անհապաղ խափանամիջոցը որպես կալանք վերանայելու վերաբերյալ խնդիրը։ Ուրախ եմ, որ այսօր կարդացի մարդու իրավունքների պաշտպանի, ուրեմն հետևողական, ուրեմն գործընթացները, ինչ կարդացի, որ ամսի 39-ին անմիջապես ձերբակալելուց հետո աշխատակազմը մարդու իրավունքների պաշտպանի այցելել է նրանց, հանգամանորեն խոսել, լսել նրանց դիրքորոշումները, այնուհետև ձերբակալությունից հետո անձամբ է ինքը այցելել եւ արդեն իմի բերելով այս ամբողջ ուրեմն զրույցի արդյունքները, նրանց տված գնահատականները, նա դիմել է ուրեմն այսօր քննչական մարմնին, որպեսզի մեկ անգամ եւս ուրեմն քննարկի այս հարցերի ընթացակարգը։ Սա ես կարծում եմ այս հարցը իրավական դաշտ տանելու այն առաջին կարևոր անը ճանապարհն է, ի վերջո մարդու իրավունքների մասին ենք խոսում։ Քաղաքական հաշվեատարետիկին Գիտեք ինչ, այստեղ ես չեմ ուզում այսպես սահմանագծեր գրծել, բայց գիտեք ինչ, հռետորական հարցադրումն առնել ընդունելի չեմ համարում։ Այսօր ես կարծում եմ, որ այս հարց առաջին հերթին, եթե հիմնավորումը իրավական է, մենք պետք է ստանանք այս հարցի իրավական հիմնավորումը եւ անհրաժեշտությունը։ Երկու կողմ ունի։ Ինձ համար որպես քաղաքացի բացառապես համոզվեցիչ են այն հիմնավորումները, որով նրանք, որոնք այսօր նրանք կանանավորված են, անկարգություններ հրահրելուս, աբսուրդ է, որտեղ անձամ բոլորս տեսել ենք տեսանյութերի միջոցով հետևել է, ես կասեի հակառակը, գուցե նրանց շնորհիվ կանխվեցին շատ ավելի վատ զարգացումներ, նրանք այն դիտակից մարդիկ են, որ ի վնաս պետության, ի վնաս հասարակության այնպիսի գործնություն չէին իրականացնում, որպես նրանց տեսակը ճանաչում եմ, հասկանում եմ, առաջին ու չկա պատշաճ հիմնավորում, իսկ այն հիմնավորումը, որ բերված, ես կասեմ հակառակ, ուրեմն տպավորություն եւ կարծիքն է ստեղծում։
երկրորդը անհրաժեշտությունը, ում է կանոնավորում, միթե նրանք հանրության համար վնաս էր ներկայացնում, միթե նրանց ազատության մեջ լինելը չէր օգնի ավելի շուտ բացահայտելու այս իրավիճակի հանգուցալուսմանը։ Ես կարծում եմ, որ սա ճանապարհը չէր դասական առումով բոլորին ձերբակալել, կանոնավորել, վախեցնել, ոչ, ամեն մի ազդեցություն ունենում է ի վերջունև հակազդեցություն։ Ես կարծում եմ, այս երևույթների հակազդեցությունը թերևս առաջիկայում կարող է ավելի ուժգին լինել։ Այնպես որ ես կոչ եմ անում մեր բոլոր արդարադատության մարմիններին, քնչական մարմիններին, ի վերջո նրանք իրենց պաշտոնական պարտքը կատարելուց առաջ պատասխանատվություն են կրում այս երկու տեղի ունեցող իրադարձությունների նկատմամբ, և գուցե մի պաշտոնյա ավել, մի պաշտոնյա ավել պատասխանատվություն կրի, սրանով մենք հարցի լուծման չենք կարող, համակարգային վերլուծություններ իրավիճակի լուրջ վերլուծության կարիք կա։ Ստացած իրավիճակի մեղավորները ովքեր են, իբրև Վարգավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչ մեղքի բաժին ուսումնասիրող։ Իհարկե, ես կարող եմ ասել, որ այսպես նախորդ տարի Փետրվարյան հայտնի դեպքերից է։ Հասկանալի, ես գիտեք ինչ, չեմ ուզում պարզունակ մի հատ հասցեատեր դտեմ եւ մեղքը պարտեմ, մենք պետք է ազնիվ լինենք, մենք պետք է առաջին յուրաքանչյուր նայենք մեզ, իսկ ինչ արեցինք մենք, իսկ ինչ կարող ենք անել, որ չարեցինք, իսկ որն է մեր մեղքի բաժինը։ Գիտեք ինչ, շատ հեշտ է, իշխանությունները մեղադրում են, ընդդիմությանը տան, սա դասական այս սլակները, սա հասկանալի է բոլորիս, քաղաքական պայքարի երկու կողմերը բնականաբար իրավիճակի համար պետք է փոխադարձ մեղադրանքները, բայց մեր հանրության մեջ կա այսպիսի մի եզրահանգման պատմամբ, որ այլևս ոչ մեկի վրա հույս չեն դնում, և մեր հանրության այն ռադիկալ բողոքական շերտը, որ այդպիսին դարձավ, ոչ թե այդպիսին ծնվեցին, այլ այդպիսին դարձրեցին այս երկրի իշխանական համակարգի գործունեությունը, քաղաքական ուժերի ոչ արդյունավետ տարիներ շարունակ գործունեությունը, ընդդիմություն, իշխանություն, ընդդիմություն, փոխհարաբերությունները, ի վերջո հանրությունը, հասարակությունը քաղաքացին միայն նրա համար չէ, որ ընտրությունից ընտրություն տանեն քվեատուփի մեջ և բաշխեն իրար մեջ նրանց ձայները, հանրությունն այս երկրի տերը, երկրի տերը քաղաքացին է։ Եթե մենք սրա մասին մոռացել ենք 25 տարի, մեր բոլոր բարեփոխումների հասցեատերը քաղաքացին չի եղել, եթե մենք այսօր երկրում կարևորագույն հարցերի որոշմանը մասնակից չենք դարձում հանրությանը, նշանակում է այստեղ պետք է սլակները յուրաքանչյուր ուղի դեպի իրեն։ Տեսեք, պատահական չի, չէ, Ղարաբաղյան այս թեժ օրերին, երբ հանգուցալուծվում են երկտերությունների պես մեր երկրի Արցախի ճակատամարտը, հանրությունը բացարձակապես տեղեկացված չի ոչ մի մակարդակով, մենք գնում ենք իրադարձությունների հետևից, ճիշտ է, ինչ կլինի կգանք ասեն ԵՀԿ Մինսկի խմբը սա որոշեց, հանրությունն այլևս դատապարտում է, սա փակուղի տանող, կործանող տանող ճանապարհ է, այս երկրի տերը հանրությունն է, նա պետք է այնքանով, ինչքան որ օրենքները եւ բանակցության տրամաբանությունը թույլ է տալիս, հանրությանը մասնակից դարձնել, հանրության ձայնը լսելի դարձնել։ Ղարաբաղյան պատերազմը հետևանքերն է ինչ որ միտեղ, չէ՞, ապրիլյան պատերազմը, եթե մենք պատշաճ եզրակացություններ առած լինեինք, պիտի շարունակեինք անսանձ ժողովրդի այն բոլոր ուրեմն հիմնավորումներին, պատճառ հետևանքային կապերին, որով ժողովուրդը տվեց բացատրություն, ինչու տեղի ունեցավ այս պատերազմը, պատրաստ չէինք, դեռ այդ ալիքը չվերլուծած, դեռ չհասկանալով, թե ինչ տեղի ունեցավ երկրորդը, գուցե սա նաև հետևանքն էր, որ այդ պատերազմից հետո մի իշխանությունների կողմից չտեսանք արագ արձագանքման այն առաջնահերթ կարևորագույն միջոցները, որն ակնկալում էր ժողովուրդը։ Իհարկե, կարելի էր ծառողական մեքենաներ կրճատել, կարելի էր շատ կոսմետիկ բաներ անել, դա էլ թող լիներ, բայց դա չէր այն թիրախը, որ այս երկրում իրավիճակը փոխեր։ Երկրում, դուք գիտեք, բազմակողմանի կուտակված հիմնախնդիր, անգիր գիտեն, ամեն մի քաղաքացու կանգնածու երկրի հիմնախնդիրները կոռուպցիա, ստվերային տեսում են աշնոր, բոլորս մեկս մյուսից շատ լավ գիտենք, բայց անընդհատ փաստելով իրավիճակը եւ ոչինչ չանելով դրա դեմ, իշխանությունները ժամանակի լիմիտ այլևս չունեն։ Ես լսեցի նախագահի վերջին ելույթը, եւ քանի որ արդեն կար նաեւ առաջարկություն հասարակական պահանջ ազգային համաձայնության իշխանություն ձևավորելու, եւ կարծես թե սլակները տարան այնտեղ, որ այո, մենք կողմ ենք, եւ հենց երկարատև մեր գործընթացները, բարեփոխումները սահմանադրության մակարդակով ուղղված են նրանով, որպեսզի առաջիկայում մենք հենց այդպիսի ուրեմն կառավարություն եւ իշխանություն ձևավորենք,
բայց ասում եմ ինչև առուն ջուր կգա, գորտի աչքն էլ դուրս կգա, չէ՞, մեր ժողովուրդը շատ իմաստուն բաներ ունի այսպես ասացվածքներ։ Ես հիմա ուզում եմ հարցը տանել այնտեղ, մենք ամեն օր պիտի գնահատենք մեր օրվա առաջնահերթությունը, մենք այնպիսի կարճատև ժամանակամիջոցում, այնպիսի տեսանելի, ժողովրդի համար հասկանալի, սպասված քայլեր պիտի անենք, որ ժողովուրդը շատ արագ տեսնի, որ այն ճանապարհի վրա են իշխանությունները, որ պատշաճ եզրակացություններ են անել։ Եվ այսօր քաղաքական ուժերը, և ինչպես նաև իշխանությունները, կարծում եմ, արդեն արել են այն պատշաճ եզրակացությունները, որ բոլորը ելնելով այս իրավիճակից վերանայում են իրենց քաղաքական օրակարգերը։ Սա իմ հավատացումն է։ Անպայման, մենք ոչ թե կվերանայինք այս իրադարձությունը, մենք իշխանության բացել ենք, իսկ պիտի անել ընդդիմությունը այս։ Իհարկե, ես ասեմ, երկրում ոչ թե գիտեք, խնդիրներ կան, որ առանձին վերցրած մի ընդդիմադիր ուժի մակարդակով այս երկրում այլևս հնարավոր չի իրավիճակ փոխել։ Եկա մի պահ, տեսեք, տեսեք, ասում եք փետրվարյան իրադարձություն, բարգավաճ հայտարարությամբ են անցկացվում։ Միլոբ, ես միտքը ավարտեմ, ես իմ միտքը տանում եմ այսպես, երկրում չկա այն քաղաքական առանձին վերցրած ուժը, որ կարող էր այս իրավիճակից երկիրը հանել։ Եվ պատահական չէ, որ բարգավաճ Հայաստանը Գագիկ Ծառուկյան ճշմարտությամբ գտավ լուծումը քաղաքական ուժերի միախմբումն է, ընդհանուր քաղաքական օրակարգ ձևակերպելը։ Ես այսօր, երբ ես հետ եմ նայում, ինչ որ միջև մի կետ մենք բոլոր քայլերն արել ենք իրավիճակին համահունչ։ Այլ բան է, թե իզորու էինք մինչև վերջ այդ բանը տանելով, հաշվի առնելով դրա հետևանքները, քաղաքական պատասխանատվություն, սա այլ թեմա է, չեմ ուզում մտնեմ, բայց կյանքը ցույց տվեց, այո, համախմբում այլ ընտրանք չունի, ուզում է լինի իշխանություն, ուզում է լինի ընդդիմադիր, փորձեցին մի պահ ընդդիմադիր ուժերը ինչ-որ ձևաչափերով միավորվել, դա ընտրական օրենսգրքի շրջանակներում կարծես թե ինչ-որ նշուններ ձևավորվեցին ընդդիմադիր ուժերի համագործակցության, իհարկե սա իրավիճակային օրակարգային մի հարցի շուրջ համախմբում էր, բայց այսպիսի լայն քաղաքական կոնսոլիդացիա երկիրն այս իրավիճակից հանելու, այս ճգնաժամից հունը փոխելու, կարծես թե չի նշվարում, առավել ևս, մենք այսօր քաղաքական դաշտում նոր կուսակցություններ ստեղծվեցին։ Գիտեք ինչ, ընդհանրապես մտածում ես, այս երկրում այդքան ընտրող էլ չկա, որ կուսակցությունները բաժանների, այդ քաղաքացի էլ չկա, որ գաղափարների այսպիսի տարանջատումներ անենք։ Ես կարծում եմ, մի կողմից լավ է, որ նոր քաղաքական ուժեր են գալիս, մյուս կողմից էլ կարծես այս քաղաքական պատասխանատու պահին մենք որոշակի փոշիացում ենք ունենում, էլի։ Սա իմ անձնական կարծիքն է իհարկե։ Ես միշտ մնացել եմ եւ մնում եմ այն կարծիքին, որ հա, գիտեք ինչ, մեր հնարավոր սահմանափակ հնարավորությունների դեպքում առաջին հերթին պետք է շատ արդյունավետ օգտագործենք, նպատակային օգտագործենք, այդ միջոցների համախմբման թիրախը ճիշտ ընտրենք, քաղաքական օրակարգ ձևակերպելուց ոչ թե պետք է կաբինետում նստել գեղեցիկ կետեր գրել ամբոխահաչու, այլ որքան են դրանք իրատեսական, ով է վերցնում դրա պատասխանատվությունը, ունենք արդյոք այդքան ռեսուրս, ունենք այդքան գաղափարակիցներ, ունենք այդքան կուսակցական ռեսուրսներ, սրանք շատ բարդ բաներ են, բայց ունեմ մի պատասխան ես ամենիշ համար, ինչպես երկրի իրավիճակն է, այնպես էլ դասական առումով մեր կուսակցությունների կայացվածության մակարդակն է, եւ եթե այսօր ամենիշը բարդ է, ամեն ինչը մաս-մաս գումարվել է եւ ընդհանուր եկել է այս հանգուցալացմանը։ Իհարկե, եթե մենք ունենայինք այն գաղափարական քաղաքական ուժերը, այն հստակ կայացած քաղաքական միավորները, որ ժողովրդի վստահության կամ լիարժեք վայելում է, լիարժեք վայելում է, վստահաբար կարող եմ ասել, որ այդ քաղաքական ուժը ասել ընդգծված կտարբերվեր եւ Երևան։ Ինչ վերաբերում է բարգավաճ Հայաստանին, ապես կարող եմ ասել, մեր քաղաքական օրակարգը ժողովրդին այս երկրի վիճակներին եղել են մնում են ունեն, դա բացառապես կարճ ու չի փոխվել օրական, փոխվել են մեթոդները, փոխվել են ժամանակի հրամայականները, փոխվել է երկրի ընդհանուր վիճակը, տարածաշրջանային վիճակը։ Ես միշտ ասում եմ, երբ որ Հայաստանում որևէ քաղաքական խնդիր է լուծվում, չնայենք այս 30,000 քառակուսի մետր եւ պլյուս Արցախի տարածքում ինչ է կատարում, մենք կարակի օղակի մեջ են գտնում, լտեսեք Սիրիա իրադարձությունները, Թուրքիա իրադարձությունները, Ադրբեջանի ագրեսիվ պահվածք ամեն վարկյան, մենք իրավունք ունենք այս իրողությունները մեր քաղաքական օրակարգից առանձին նայելու, եւ դրա համար այս պայթունավտան իրավիճակ, ասում եմ, չկա չարիք առանց բարիքի, գուցե սա այն վերջին սահմանն է, որ բոլորս պիտի սթափենք, ես դրականը սա եմ համարում, որ մերժելով իհարկե բոլոր տիպի բռնություններում երկրում ժողովրդավարություն, արդարություն, մարդու իրավունքներ հաստատելու այս գործընթացները, չի կարելի բռնության ճանապարհով արդարություն հաստատել, չի կարելի մարդու իրավունքների մասին խոսել բռնության ճանապարհով, ի վերջո մեր
վերջին ընդունված սահմանադրության մեջ, առաջին անփոփոխելի կետերի մեջ գրում է Հայաստանը ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է։ Եթե սա է մեր ուղենիշը, եթե սա է մեր նպատակը, պետության կառուցման մեր ճանապարհը, ապա սրանք անհարիր են։ Իհարկե Քավլից ես չեմ մեղադրում ոչ սասնածռերին, ոչ նրանց համախոհներին, սա հուսահատության պայքարի մի ձև էր, եթե մարդիկ ունեն այն պայքարի, այլ ձև գուցե չեմ կարծում, որ նրանք մեզնից պակաս հայրենասերեին, բայց գուցե մարդիկ այլ ճանապարհ չտեսան։ Տեսեք, մենք ավելի ծանր օրեր ենք ունեցել մեր երկրում, չէ՞, երկրաշարժ, այնուհետև դուք գիտեք, որ ես մեր ամբողջ ես փլուզումը տնտեսության բանը, լույսի մութի տարիներ, բայց այն ժամանակ այսպես արտագաղթ չկար, այսպես ավելի ծանր, մենք բոլորս այդ սերունդ ենք, չէ՞, որտեղ բեռը մեզ վրա են դրել։